Ֆրանսիացի հասարակական քաղաքական գործիչ Ժան Ժորեսի մահվան 103-րդ տարելիցի ոգեկոչման առիթով այս շաբաթ Հայաստան էին ժամանել Ֆրանսիայի ազգային ժողովի սոցիալիստական խմբի պատվիրակությունը Դաշնակցության և ազգային ժողովի հրավերով։ Պատվիրակության ղեկավարը Բրյունո Լռուն է, իսկ խմբում է նաև Ֆրանսիա-Հայաստան խորհրդանական բարեկամության խմբի նախագահ Ռենե Ռուքեն։ Հիշեցնեմ, որ Ժան Ժորեսն աչքի է ընկել խաղաղասիրությամբ 1904 թվականին հիմնադրել է Հումանիտե թերթը, որում տպագրել է իր հայամետ հոդվածները։ Դեռևս 1980-ականներին Ժան Ժորեսը Ֆրանսիայի ազգային ժողովում ունեցել է 3 կարևոր հարցաբնդում Օսմանյան կայսրությունում Աբդուլ Համիդի կազմակերպած հայկական ջարդերի վերաբերյալ։ Թուրքիայի գործողությունների նկատմամբ անտարբեր լինելու համար նա քննադատում էր Ֆրանսիայի կառավարությանը։ Ի դեպ, նրա ելույթներից հետո Փարիզի բազմաթիվ թերթեր, որոնք մեծ լրավճարներ էին ստանում Օսմանյան կայսրությունից, փոխեցին իրենց մոտեցումը։ Ժան Ժորեսը 1900-1908 թվականներին եղել է Դաշնակցության հրատարակած Պրո-Արմենիա երկշաբաթաթերթի խմբագրական խորհրդի անդամ։ Բնականաբար ֆրանսիացի խորհրդարանականների այցը մեկնարկեց Ստերնակաբերդի հուշահամալիրում։ Դրանք հարգարքի տուրք մատուցեցին նաև ցեղասպանության զոհերի հիշատակին։ Պատվիրակության ղեկավար Բրյունո Լռուն լրագրողների հետ զրույցում ասել է, որ պատմական փաստերն են վկայում հայերի նկատմամբ իրագործված ցեղասպանություն էր։ Մինչդեռ այսօր դեռ կան պետություններ և անհատներ, որոնք շխտում են այդ փաստը։ Այդ իսկ պատճառով առաջիկայում մենք դարձյալ փորձելու ենք օրենքով ամրագրել որևէ շխտում իր իրավական հետևանքները պետք է ունենա, ասել է պատվիրակության ղեկավարը։ Հարցին, թե արդյոք նոր նախագծի ընդունման ժամանակ դժվարություններ չեն լինի, պատվիրակության ղեկավարը պատասխանել է, որ դրանք միշտ կան և պետք է հաղթահարել։ Հիշեցնեմ, Ֆրանսիայի խորհրդանի պատգամավոր Վալերի Բուայեն շխտման համար քրեական պատիժ սահմանող նոր օրինագիծ է նախաձեռնել։ Խոսքի ազատությունը մեզ համար չի կարող հայ ցեղասպանության ժխտման համար արդարացում լինել։ Պետք է այնպես անել, որպեսզի իրավական հարթություն բերվի խնդիրը։ Ժխտողները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Այդ բանաձև միայն ազգային ժողովի խմբակցությունը չէ, նախագահը ինքը հանձնարար է Հոլանդը, որ կներկայացնի, ուրեմն այդ ուղությամբ արդեն աշխատում են Ֆրանսիայի հայտադի հանձնախումբը, որ նաև համագազմագերվիչն է։ Այս միջոցառումը կամ այցելության աշխատում է արդեն համապատասխան պետական կառույցների հետ, որպեսի մշակվի այնպիսի օրինակից, որ բավարարի, այսպես ասած, արարգությունները, որ իրենց սահմանադրական խորհուրդը դրել էր նախորդ օրինակցի նկատմամբ։ Ֆրանսիայի ազգային ժողովի սոցիալիստական կուսակցության խմբակցության նախագահ Բրյունո Լռուի գլխավորած պատվիրակության անդամների հանդիպումների ցանկը խիտ էր։ Նրանք հանդիպել են հանրապետության նախագահի հետ վարչապետ Հովիկ Աբրահամյանին, նաև խորհրդարանի ղեկավար Գալո Սահակյանին։ Հայ-ֆրանսիական բարեկամական խմբի անդամների հանդիպումից հետո առանձին հանդիպում ունեցել նաև Դաշնակցություն խմբակցության ներկայացուցիչների հետ։ Ողջունելով հյուրերի այց Հայաստան, Արմեն Ռուստամյանը Հայաստանի և Ֆրանսիայի հարաբերությունները բնորոշել է բարեկամական ուժեր, որոնց զարգացման համար լուրջ գործոն են երկու ժողովուրդերի միջև պատմամշակութային դարավոր կապերը և Ֆրանսիայի հայկական մեծ ու ազդեցիկ համայնքի առկայությունը։ Հանդիպումներին հաջորդած համատեղասուլիսում հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը կարևորել է, որ Հայաստանը այցելել Ֆրանսիայի խորհրդարանում իշխող մեծամասնություն կազմում խորհրդարանականների խումբը։ Ֆրանսիայի սոցիալիստական կուսակցության խմբակցությունը բազմիցս արտահայտել է իր կարծիքը, և դա ես համարում եմ Ֆրանսիայի պաշտոնական դիրքորոշում, որ Ղարաբաղի բանակցություններում Լեռնային Ղարաբաղը պետք է դառնա կողմ, ասել է Վահրամ Բաղդասարյանը։ Իսկ Բրյունո Լռուն նշել է, որ իրենց այցը նաև քաղաքական բնույթ ունի, թե ինչպես պետք է ընթանան երկու երկրների միջև հարաբերությունները։ Ասելուսում անդրադարձ է եղել նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին և մասնավորապես Ադրբեջանի, այսպես ասած, դժգոհություններին ԵԱՀԿ Միսկի խմբից։ Եթե կարծիք հայտնեմ դիվանագիտական որևէ գործունեության մասին, վստահաբար ականջալուր չեմ լինի Ադրբեջանի հնչեցրած գնահատականներին։ Ես կարծում եմ, որ որևէ մրցակցություն չկա Մինսկի խմբի համանախագաների միջև։ Պարզապես անհրաժեշտ է, որ համանախագաներն ավելի շատ հանդես գան ակտիվ նախաձեռնություններով։ Ֆրանսիան առանձնահատուկ դեր ունի այս խնդրում և չի պատրաստվում իր տեղը զիջել որևէ այլ պետության։ Կարևոր այնպիսի մի պատմական անձնավորություն, ինչպիսին Ժան Ժորեսն է, որ ինքն է դրել ըստ էության մեր քաղաքական լայն համագործակցության 20-րդ դարի սկզբերից սկսած և առաջի անձանցից էր, որ ցեղասպանության մասին բարձրաձայնեց ամենաբարձր ամբիոններից և ոչ միայն բարձրաձայնեց և ելույթներով սահմանափակվեց, այլ ամենաակտիվ և ամենօրյա աշխատանք տարավ ցեղասպանությունը դատապարտելու ուղղությամբ։
Դաշնակցության բյուրոյի հետ հանդիպման ժամանակ քննարկվել են ինչպես երկկողմանի համագործակցության հարցը, այնպես էլ անդրադարձ եղել քաղաքական տարբեր խնդիրներին։ Դաշնակցության բյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը ամփոփելով պատվիրակության այցը նշեց, որ այն ոչ միայն միջկուսակցական, այլ նաև միջպետական հարաբերությունների զարգացման նոր խթան կդառնա։ Հատկանշական էր, որ այս պատվիրակության միայն ղեկավարը սրանից առաջ եղել էր Հայաստանում, որտեղ մյուս բոլոր պատգամավորները նոր են, և սա նշանակում է, որ նաև նոր քաղաքական գործիչներ ծանոթանում են Հայաստանին, հայությանը, հայկական խնդիրներին, որոշ չափով արդեն Ֆրանսիայից իրենք տեղյակ են, բայց կար և Հայաստանում տեսնել այս բոլորը, ուղղակի առնչվել արդեն իրենց նոր հնարավորություններ կտա։ Կարծում եմ, սա կնպաստի և երկու պետությունների հարաբերությունների սերտացմանը, և նաև մեր և դաշնակցության և սոցիալիստական Ֆրանսիայի սոցիալիստական կուսակցության հարաբերությունների սերտացմանը։ Իսկ քանի որ այցելությունը Հայաստան ֆրանսիացի հասարակական քաղաքական գործիչ Ժան Ժորեսի մահվան 100-երորդ տարելիցի ոգեկոչման առիթով է, Հայաստանի ֆրանսիական համասարանը սեպտեմբերի 5-ին հյուրընկալեց Ֆրանսիայից ժամանած խորհրդարանականներին։ 2014 թվականը հայտարարված է ֆրանսիացի հասարակական քաղաքական գործիչ Ժան Ժորեսի տարի։ Ֆրանսիական համասարանի ռեկտոր Ժան Ժակ Մանտուան նշեց, որ իրենց համար մեծ պատիվ է նման խորհրդանշական առիթով հավաքվելը, քանզի Ժան Ժորեսը խաղաղության ու արդարության մարդիկ էր, ով բարձրաձայնում էր հայ ժողովրդի հանդեպ իրականացրած ոչրագործությունների մասին, խստագույնս դատապարտելով նման երևույթները։ Սոցիալիստական խմբակցության ղեկավարը իր ելույթում նշեց, որ Ժան Ժորեսը պայքարի կերպար է խորհրդանշում, ով բարի խոսքի ուժով կառուցեց Ֆրանսիայի Հանրապետությունը։ Ժան Ժորեսը ոչ ասած բարբարոսությանը պաշտպանելով հայ ժողովրդին, նա առաջիներից էր, ով դատապարտեց ոչ միայն հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ջարդերը, այլ նաև Եվրոպայի անտարբերությունը, առաջ քաշելով մարդու հիմնարար ազատություններն ու իրավունքները։ Նրա հանուն արդարության մղվող պայքարը մենք ևս պետք է շարունակենք, ասել է ֆրանսիացի խորհրդարանականը, հավելելով, որ վերջերս Ֆրանսիայի նախագահ Օլանդը մի առիթով միջբերել է հենց Ժան Ժորեսի հայտարարություններից մեկը. «Մարդկությունը չի կարող հանգիստ քնել, քանի դեռ նկողում սպանված ժողովուրդների դիակներ են»։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր։